Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Սա գիլյոտինների հրահանգ է, որովհետև այս իշխանության վերջի կառոնի նոմերը մնացել են հրապարակում գիլյոտինները, մնացել են հրապարակում կախաղանները։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը շատ լավ տիրապետում է հասարակության մի ինչ-որ տոկոսի մանիպուլացնելու ֆանտաստիկ արվեստին։ Նա Նոբելյան մրցանակակիր է հասարակության մի ինչ-որ տոկոսի արյան ակնկալիքը հագեցնելու։ Եթե այսօր, ես շատ ցավով եմ ասում, որտեղ ես չէի ուզենա, որ մեր հասարակության մեջ անգամ 15-20% այդպիսի սեգմենտ լիներ, բայց ինքը շատ լավ գիտի, որ իր հենարանը այն սեգմենտն է, որը ուզում է արյուն, որը ուզում է գիլյոտիններ, որը նստած թախտին ինչ որ սպասում է թալանի վերաբաժնման գոյություն չունեցող, որտեղ ըստ էության, այո, Նիկոլ Փաշինյան ինքը հաստատեց, որ չկա մեղադրական եզրակացություն, սա ինչ նշանակում, սա նշանակում է հրահանգ, ուրեմն հրապարակը լցնել պայմանական գիլյոտիններով եւ հասարակությանը, քանի որ հաց տալը այլևս գնալով դժվարանում է, հասարակությանը տալ տեսարաններ, այսինքն սա հաց եւ տեսարանների Նիկոլի ամենասիրած ժանգլորության հատվածն է, տեսարաններ հատվածն է, եւ հավատացեք ինձ, ես շատ դաժան բան եմ ասում, բայց եթե հրապարակում դրվեն կախաղաններ եւ գիլյոտիններ, մեր հասարակության մի հատված, ինչպես որ հրճվում է, երբ որ տեսնում է Բաքվի բանտերում խոշտանգվող ռազմագերիներին, ինչպես որ ուրախանում է, հա, այս քաղաքական հետապնդումների համար Արմեն Աշոտյանի, Նարեկ Մալյանի, Խաչատուրովի, ես չգիտեմ բոլորի, այնպես էլ ուրախանալու է այդ գիլյոտիներով, եւ քանի որ Նիկոլից լավ, որևէ մեկը չգիտի, թե այդ հասարակության այդ հատվածին ինչ fast food պիտի կտալ, ինչ fast food-ով պիտի կերակրել, ինքը հասարակությանը կերակրում է նրանով, ինչ որ ուզում է, սա ուղիղ հրահանգ է, ուրեմն այդ կառույցին, այսուհետ հասարակությանը դատական process-ներից զատ տալ նաեւ ավարտված մեղադրական դատավճիռներ, ես չեմ բացառում, որ առաջիկայում մենք կտեսնենք այսպես իբր աղմկահարույց բացահայտումներ, ես չեմ բացառում, որ առաջիկայում նաև կլինի գրոհ տարբեր օլիգարխների, հա, տների վրա, որ գնացեք, վերցրեք, ընդեղ սարքեք մանկապարտեզներ եւ այլն, չնայած մանկապարտեզ կամ ես չգիտեմ, արցախցիների համար կեցավ այս սարքելու լավագույն տեղ, իմ կարծիքով սա առանց հեգնանքի եմ ասում, կառավարական առանձնատունն է, որտեղ կարող են տասնյակ, եթե ոչ մի քանի 100 արցախցի ընտանիքներ տեղավորվել, որտեղ նրանք այսօր գտնվում են ծայրահեղված վիճակում, ես վերում եմ նաև հիմա Եղեգնաձորի Եղեգիս համայնքի Սիրանուշ ճամբարի օրինակը, այնտեղից արդեն ձմեռվակեսին ինձ տեղեկացրեցին, որ մարդկանց հանում են տեղափոխել կառավարական ամառանոց, այսինքն սա ուղղակիորեն հաշվեհարդարի քաղաքական սամասուդի, քաղաքական հաշվեհարդարի հերթական կոչն է, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանի արսենալում շատ քիչ գործիքներ է մնացել, ես միշտ սպասում էի, որ ինքը հանելու է իր արսենալի ամենավերջի գործիքը, այդ այսպես ասած բեմականացված շոու դատավճիռները հասարակության, որտեղ այդ հասարակության իր սեգմենտը այլևս չի կշտանում թալանը, թալանը, նախկինները, նախկինները, Արցախը գցեցին ջեբը, այլևս ինքը շատ լավ զգում է, ինքը ասես ողնաշարային մակարդակով գիտի իր հասարակությանը, նրանց այլևս չի բավարարում այդ թալանը, նախկինները, Արցախը հանձնվել էր Ալմատիի հրճակագրով, ես մեղավոր չեմ, մեղավոր են բոլորը, հիմա էլ ոնց որ թե նոր մեղավորներ են կարգվում Արցախի քաղաքական էլիտան, ինքը այլևս գնում է շատ ավելի մեծ ասես ֆեյերվերգի, այդ դատավճիռները կլինեն, մի քանի ամիս էլ դրանով կպահի իշխանությունը, հետո ինչ անելու դժվար է ասել։ Գիտեք, այս անուն ինչից դուրս գալու ելքը, որն է ըստեղության կարծես թե քաղ հասարակությունը, հասարակությունը նույնիսկ ընդդիմությունն են համակերպել այս ամենին, որովհետև նաև Ալեն Սիմոնյանն է այդ ամենի մասին խոսում, ազգային ժողովից հայտարարում է սիրո եւ համերաշխության ընդդիմության մասին, շատ միասնական ընդդիմություն ունենալու մասին։ Այո, ես անկեղծ ասած, ես ինձ համար ամենափակուղային հարցը տվեցիք, մենք այսօր ունենք ապատիկ վիճակում գտնվող հասարակություն, եւ հասարակությունը այս վիճակի հասցնելու համար ես մեծագույն մեղավոր համարում եմ վերջի ընդդիմադիր շարժումը, այդ որի անունը ես դրել էի թաղման կոմիտե, այդ ընդդիմության կոմիտեն, իրանք ուղղակիորեն հասարակությանը գցեցին այնպիսի մի ապաթիայի մեջ, որ ես չգիտեմ ինչ ուրեմն շարժում է պետք ընդդիմադիր, ինչ մարդկանց համախումբ է պետք, որ կարողանանք հասարակությանը մեջ գոնե ինքնապահպանման բնազդը զարթնեցնել, որ հասարակությունը հասկանա, որ մենք ասում ենք վաղը
թուրքը գալու է քոտուն, դա ես չգիտեմ, Աբուլալա Մահարից վերցված ինչ որ հատված չի, դա շատ իրական է, շատ շոշափելի է, ինչպես Ստեփանակերտում ապրող քաղաքացին, որ հիմա այստեղ է եկել եւ մնում է ինչ որ մի խալխուլ տանը, չէր պատկերացնում, չէր հավատում, որ 48 ժամվա ընթացքում ինքը դառնալու է տնավեր, այնպես էլ Երասխում, Արարատում, չգիտեմ, Սևանում, Տավուշի գյուղերում ապրողը Տիգրանաշենում չի հավատում, որ այդ թվում Երևանում, որ ամիսների ընթացքում, ինչպես ասում էր Ալիևը, մենք մտնելու ենք Երևան, եւ մենք մտնելու ենք Սյունիք, ոչ թե տանկերով, այլ քաղաքացիական մեքենաներով, ինչ պիտի անել, պիտի ամեն ինչ անենք, որ Արմեն Աշոտյանը եւ մյուսները, Նարեկ Մալյանը, Գրիգորի Խաչատուրովը, գիտեք, ես այսօր հաշվում էի նույն Մամիկոն Ասլանյանի պահով, եթե անգամ հիմա, սա աբսուրդ է, սա եվրոպական դատարանում ամենա, չգիտեմ, ամենա, ես չգիտեմ, նախադեպային որոշումն է լինելու, եթե հիմա, օրինակ հիմա, Մամիկոն Ասլանյանի առաջադրված մեղադրանքի մասով վճիր կայացվեր, որտեվ իր է մեղադրանքը, հա, որի համար ինքը քանի տարի նստած է, արդյունքում ստացվում է, որ ինքը շատ ավելին է արդեն նստել, քան են քրեական հոդվածները, որոնցում ինքը իբր մեղսագրվում է, իսկ իրականում պատճառը այն է, որ նա չհամարձակվեց, համաձայնեց դառնալ ԿՊ-յական համայնքապետ, ինչպես դարձան նախկին շատ համայնքապետեր, հիմա այսօր քիչ անց կմեկնարկի Արմեն Աշոտյանի դատը, որ մտնեմ դատարան, ես նայելու եմ նստարանների տակ, անկեղծ եմ ասում, որովհետև ինձ բարձրացնելու եմ նստարանները եւ նայելու եմ տակը, որովհետև ինձ ասեցին, որ դու գիտեք, որ մեղադրողի, տուժողի օրինական իրավահաջորդը Տիկինը հրաժարվել է այսօր պաշտոնապես դակ ամրագրվի, եւ ասեցին, ես հարցրեցի, բա ով է տուժող ճանաչվել, ասեցին, տուժող է ճանաչվել բժշկական համասարանի բարի համբավը, ես եկել եմ այստեղ բժշկական համասարանի, այո, մի ծիծաղեք, սիրելի Զարա, բարի համբավին հանդիպելու համար, խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, ով որ տեսել է բժշկական համասարանի, մեր լրագրողները ուշադրապեցին, բայց դա փաստ է, ով որ տեսել է, ճանաչում է դեմքով բժշկական համասարանի բարի համբավին, ես մի քանի հարց ունեմ բժշկական համասարանի բարի համբավին, ամեն դեպքում ես ստուգելու եմ նստարանների տակ, մի ծիծաղեք, ես ստուգելու եմ նստարանների տակ եւ փնտրելու եմ բժշկական համասարանի բարի համբավը, որովհետեւ այն մեղադրանքը, ինչը առաջադրվել է Արմենին, դե ծիծաղում են, չեն միասին կփնտրեն, այո, եկեք մենք միասին փնտրենք բժշկական համասարանի բարի համբավը, որովհետեւ դուր ես պահեմ Զարա ջան, դու շատ հապտի, որովհետեւ այն մեղադրանքը, որը առաջադրվել է Արմեն Աշոտյանին, փողերի լվացում եւ այլն եւ այլն, այս ավազի սենց բանի նման, կարտոնի տնակի նման փլվում է, ուստի մենք կարծում եմ, քիչ անց երբ որ կբարձանանք դատական նիստերի դահլիճ, մենք ձեզ հետ միասին բոլորս կփլտրենք բժշկական համասարանի բարի համբավը, որը չգիտես ինչի վիրավորվել է եւ որոշել է քրեական գործ հարուցել։ Շնորհակալ եմ։